հինգերորդն է իր, ամենից փոքր է, և շատ սիրունի կովար այտերից վարդեր էին թափվում, դժվար մեծացանք, բայց մարդ մեծացանք, մեր մայրը փոքրուց ճիշտ էր խրատել, չափից ավելի բարի մեծացար, չեմ կողնորոշվում, լավ է այդ, թե վատ, չափից ավելի նվիրվել մարդուն այնպիսի մարդու, որ չարժե դրան, ես ինքս երբեք այդպես չեմ լինի, նվիրվեմ, խնդրեմ այնպիսի մեկին, որ նարժանի է, դու շատ բաներով մորս ես նման, նա էլ քեզ նման անչափ բարի էր, գուցե ես ճիշտ չեմ, խնդրում եմ, ներես, Սիլվա Մանուկյան.